Հայաստանը առաջարկել է Պարսից ծոծ, Սև ծով միջանցք ստեղծել Հնդկաստանը Ռուսաստանի և Եվրոպայի միացնելու համար։ Այս մասին գրել է The Economic Times հնդկական թերթը։ Քաղաքական և տնտեսական ռազմավարական հետազոտությունների կենտրոնի տնօրեն Բենյամին Պողոսյանը ընդգծում է, այս պահին Հնդկաստանը Եվրոպա հասնելու համար այլ ընտրանքային ուղիներ է փնտրում։ Որում այստեղ էլ երկու տարբերակ է քննարկվում, կամ Իրան, Հայաստան, Վրաստան, եւ այնուհետեւ Սևծովով կամ դեպի Վառնա, Բուլղարիայի նավահանգիստ կամ Կոստանցա ռումինական նավահանգիստ, կամ Իրան, Հայաստան, Վրաստան կամ Իրան, Ադրբեջան, Վրաստան։ 2016 թվականից այդ ինտենսիվ բանակցություններ սկսվեցին, փոխարգոստնախարարների մակարդակով տրանսպորտի եւ այլն բազմաթիվ հանդիպումներ են եղել այս միջանցքը գործարկելու համար, եւ ինչպես նշեցի, 6 պետություն է մասնակցում՝ Իրան, Ադրբեջան, Վրաստան, Հայաստան, Բուլղարիա, Հունաստան եւ հիմա նաեւ Ռումինիայի տարբերակներ է քննարկվում։ Հիմա այս հարցը քննարկվում է, տեսեք, եւ 2018-ին Միացյալ Նահանգները դուրս եկավ այդ միջուկային գործարքից եւ նորից պատժամիջոցներ սահմանեց Իրանի նկատմամբ, այս միջանցքի գործարքն հարցն է, ինչ որտեղ սկսեց որոշակի կիսասարեթված վիճակում հայտնվել, որտեղ կասկածներ եղան ընդհանրապես իշխանով հնարավոր Իրանի հետ լուրջ, այսպես ասենք, առևտրատնտեսական հարաբերություններ ունենալ։ Բայց ամեն դեպքում գաղափարը կար, այսինքն մի կողմից կար հյուսիս հարավ միջազգային տրանսպորտային միջանցք, որը Հնդկաստանը պետք է կապեր Եվրոպայի հետ Իրանի եւ Ռուսաստանի տարածքով, բայց 2022-ի փետրվարից սկսած այլևս Ռուսաստանի տարածքով Եվրոպա լայնածավալ բեռնափոխադրումներ հնարավոր չի իրականացնել։ Մյուս կողմից 2016 թվականից քննարկվում է Իրան-Եվրոպա այս միջանցքի գործարկման հարցը՝ Պարսի ծով, Սև ծով։ Հիմա եւ ես ինչպես նշեցի, Հնդկաստանը շարունակում է փնտրել ինչպես ինքը կարող է հասնել Եվրոպա։ Այս համատեքստում է, որ Մենք տվյալաբարգամ նկատի ունեմ Հայաստանը կամ Հայաստանի փորձագիտական շրջանակները, մասամբ նաև ես։ Շրջանառության մեջ դրեցինք այս գաղափարը, որ եթե Հնդկաստանը շարունակում է փնտրել Սուեզի ջրանցքի շրջանցով այլ ընտրանքային առևտրային ուղիներ դեպի Եվրոպա, դա հնարավոր չի իրականացնել Ռուսաստանի տարածքով, մյուս կողմից քննարկվում է Իրանը Եվրոպային կապող Պարսի ծոծ, Սև ծով միջանցքը, ապա ի՞նչն է խանգարում, որպեսզի Հնդկաստանը օգտվի Պարսի ծոծ, Սև ծով միջանցքից եւ հնդկական ապրանքները հասնեն Եվրոպա Պարսի ծոծ, Սև ծով միջանցքով։ Պարսից ծոծ, Սև ծով միջանցքը համապատասխանում է Հնդկաստանի ծրագրերին, քանի որ այդ երկիրը լրացուցիչ երթուղիներ է փնտրում դեպի Եվրոպա, շրջանցելով Սուեզի ջրանցքը եւ խուսափելով Ռուսաստան արևմուտք կարճակատման հետևանքներից։ Իրանից Վրաստան ասելու երկու ճանապարհ կա ցամաքային։ Դա կարող է լինել կամ Հայաստանի տարածքով, կամ Ադրբեջանի տարածքով։ Եթե ցույց լոգիստիկ պայմաններն ենք նայում, հասկանալի է, որ Ադրբեջանի տարածքը շատ ավելի դեռնատու է, որովհետև ադրբեջանական երկաթգծից արդեն հասել է Իրան Ադրբեջան սահման, իրանական ընդհանուր երկաթգծին միանալու համար մոտ 165 կիլոմետր է պակասում իրանական Ռաշ քաղաքից մինչև Աստարա։ Եվ մի քանի տարի շարունակ անթադ քննարկում է, որ այդ երկաթգծը պետք է կառուցվի, առայժմ կառուցումը չի սկսվել, հիմա կարծես թե Ռուսաստանն է պատրաստ մինչև 2 միլիարդ դոլար ներդնել, սակայն ամեն դեպքում այդ կառուցումը 2-3 տարի է տևելու, այդ ավելի քան այս տարի այդ շինարարությունը սկսվեց, կավարտվի 2026-ին, բայց ամեն դեպքում հնարավոր է 2026-ին Իրան Ադրբեջանի հետ ունենա երկաթգծային կապ։ Եվ մենք գիտենք, որ Ադրբեջանը Վրաստանի հետ ունի եւ երկաթգծային կապ, եւ ունի նաեւ մայրուղիների կապ։ Հիմա եթե Հայաստանն ենք նայում, Հայաստանը Վրաստանի հետ ունի երկաթգծային կապ, այսինքն Երևանից մինչեւ Փոթի Բաթումի երկաթգծի աշխատում, եւ կան նաեւ ավտոճանապարհներ։ Սակայն Հայաստանի զուտ տնտեսական առումով եթե նայենք, ցուլ կետը դա ենթակառուցվածքներն են, ավելի կոնկրետ Հայաստան-Իրան ենթակառուցվածքն։ Մենք գիտենք, որ երկաթուղի չկա, եւ չնայած դեռ 2008 թվականից խոսվում էր երկաթգծի կառուցման մասին, այս 15 տարում ոչինչ չի արվել, եւ այսպես ասենք, այդ գործընթացը կարելի ասել մեռած վիճակում։ Իսկ ավտոճանապարհներն էլ քիչ թե շատ գործող ավտոճանապարհը 2021-ի նոյեմբերից փակ է, նկատի ունեմ այդ M1-ը, որովհետեւ Ադրբեջանի վերահսկողության տակ է մասամբ։ Եվ կա մի հատ այլ ընտրանքային Տաթև Կապան ճանապարհ, որը ինչպես ասում են, բացարձակապես հեռու է որևէ խոշոր տրանզիտային գործառույթներ իրականացնելու հնարավորությունից։ Հետևաբար, եթե նայում ենք զուտ աշխարհը տնտեսական կամ տնտեսական շահերի տեսակետից, թվում է, որ Ադրբեջանը ավելի դեռ տարբերակ է Իրանից Վրաստան հասնելու համար։ Սակայն քանի որ, այսպես ասենք, աշխարհում կա ոչ միայն տնտեսություն, այլև քաղաքականություն, տեսեք, հիմա Իրանի եւ Ադրբեջանի հարաբերությունները սարսափելի լարված են։ Դրա հիմնական պատճառը նաեւ որ Ադրբեջանը գրեթե լիակատար ազատություն է տվել Իսրայելին, օգտագործելու իր տարածքը հակայանական տարաբնույթ գործողությունների համար։ Իրանում դա շատ լավ տեսնում են, իսկ դա, ինչպես ասում են, Իրանի համար ուղղակի սպառնալիք է, կենսական սպառնալիք, հաշվի առնելով Իրան-Իսրայել հարաբերությունները։ Ինքն Իրանը առանձնապես հետաքրքրված չէ Ադրբեջանի տարածքով հավելյալ բեռնափոխադրումների կամ լուրջ տնտեսական գործակցության։
Մյուս կողմից եթե Հնդկաստանի տեսակետից ենք նայում, Հնդկաստանն էլ իհարկե Ադրբեջան-Հնդկաստանի համատշտամի չի, բայց հաշվառնելով Թուրքիայի գործոնը, իսկ Թուրքիան վերջին տարիներին շատ կոշտ հակահնդկական քաղաքականություն է վարում, հատկապես Քաշմիրի հարցում, Էրդողանը ցանկացած միջազգային ասպարեզում հայտարարում է, որ ամբողջությամբ աջակցում են Պակիստանի դիրքորոշմանը եւ այլն եւ այլն, հասկանալի է, որ Ադրբեջանն էլ Թուրքիա ռազմավարական դաշնակիցն է, գումարած հիմա եռաչափ ձևաչափ է ստեղծվել Ադրբեջան-Թուրքիա-Պակիստան հանդիպումներ, նույնիսկ զորավարություններ, եւ նաեւ հանդիպումները չեն մոռացել, որ 2020-ի նոյեմբերի 10-ին Բաքվում հազարավոր Պակիստանի դրոշ ներկա, երբ Ադրբեջանը նշում էր, այսպես ասենք, իրենց հաղթանակը ԱՍՀ-ն երկրորդ պատերազմում։ Որքան էլ Հնդկաստանը կամ Իրանը ունենան քաղաքական խնդիրներ Ադրբեջանի հետ, միևնույնն է, եթե դու ճունես ենթակառուցվածքներ, ապա քաղաքական տարաձայնությունները այստեղ չեն փրկի։ Մեր հյուսիս հարավմիջպետական մայրուղուց 2012 թվականից մինչ օրս պատրաստ է ընդամենը 35 կիլոմետրանոց հատվածը։ Հնդկաստանը ունի բավականաչափ փորձ օտարերկրապետություններում ենթակառուցվածքներ կառուցելու, այդ թվում թե իր անմիջապես շրջապատում, այսինքն Նեպալ եւ այլ պետություններ, թե նույնիսկ նաեւ Աֆրիկյան պետություններ, օրինակ Տանզանիա եւ այլն, որտեղ երկաթգծեր են կառուցվել, ավտոճանապարհներ են կառուցվել։ Այս ամբողջ քննարկումն այն է, որպեսզի փորձենք շահագրգռել, որպեսզի Հնդկաստանը ա ասի, որ այո, ես ցանկանում եմ Պարսից ծով ծովով կապել Եվրոպայի հետ, նաեւ որպես անընտրանքային ճանապարհ, բ ես ցանկանում եմ, որ դառնա Հայաստանի տարածքով, եւ գ ես պատրաստ եմ որոշակի որեն աջակցել Հայաստանին արդիականացնելու ենթակառուցվածքները, որպեսզի հնարավորություն լինի իրականացնել բեռնափոխադրումներ, որ ինտենսիվ բանակցություններ են գնում Հայաստան-Ադրբեջան խաղաղության պայմանագրի ճանապարհների, այսպես ասենք, ապա շրջափակում։ Հիմա մի տարբերակ էր կա, որ նույն Հնդկաստանի վիրանը կարող են ասել, լավ, եթե դուք առաջիկա 1-1.5 տարում Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի դեկստորագրում եւ ճանապարհները բացում եք, որ դեպքում ընդհանրապես ինչ կարելի կա միլիարդավոր դոլարներ ներդնել եւ իրեն Հայաստան ճանապարհ կառուցել, որտեղ եթե ճանապարհները բացվեն, հնարավորություն կա իրան ավտոմատ կունենա երկաթուղային ճանապարհ Իրանի հետ Նախիջևանի տարածքով։ Վերջնասով Երևան-Երաս Նախիջևանը երկաթգծի գործում է, եւ Իրանից էլ գործող երկաթգծ կա մինչեւ Նախիջևան։ Այսինքն, եթե ասած ենք լինի պայմանավորվածություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ եւ կոմունիկացիաները բացվեն, ապա շատ արագ Հայաստանը կունենա ուղղակի երկաթգծային հաղորդակցություն Իրանի հետ Ադրբեջանի տարածքով, այսինքն դա կլինի Իրան, Ադրբեջան, դրաբերգամ Նախիջևան, որը Ադրբեջանը, Հայաստան։ Ուզում նաեւ ցամաքային ճանապարհներ, ավտոճանապարհներ, եւ բոլորը գիտենք, որ Նախիջևանը շատ ավելի հարթ տարածք է, եւ շատ ավելի կարճ ժամանակում հնարավոր է Իրան հասնել Նախիջևանի տարածքով, այսինքն խոչընդոտներից մեկը դա է, որ նույն Հնդկաստանը կամ Իրանը կարող են ասել, լավ, եթե հիմա 1-1.5 տարու ճանապարհները բացվելու են, այն ինչի իմաստն ունի Սյունիքի մարզում սարեր փորելով եւ այլն ճանապարհներ կառուցել են, դրա համար է սպասել 7-ից 8 տարի, որտեղ մինիմում 7-ից 8 տարի է պետք, որպեսզի այդ բոլոր ճանապարհները կառուցվեն։ Եթե իսկապես Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ճանապարհների ապաշրջափակում լինի, ապա դա կարող է խոչընդոտել Պարսից ծոծ Սևծով միջանցք ստեղծելու գաղափարին։ Նմանատիպ լայնածավալ տրանզիտային փոխանցումները նաև որոշակի լծակ են տալիս այն երկրներին, որոնցով այդ փոխադրումները կատարվում են։ Հիմա ինչքանով նպատակամար կլինի Ադրբեջանի նման լծակ տալ, նույնիսկ եթե ընդունենք ճանապարհների բացումը եւ հնարավոր է Նախիջևանի տարածքով շատ արագ երկաթգծով Իրանից հասնել Հայաստան կամ Վրաստան կամ ավտոճանապարհներով, սրանք բարդ հարցեր են, որոնց պատասխանները չկան, բայց ամեն դեպքում իհարկե միանշանակ է, որ այնպես էլ չէ, որ բոլորը արդեն ոգևորված են եւ առնվազն Հնդկաստանը հենց վաղը կամ առաջիկա մի քանի ամսում պատրաստ է խոշոր վարկեր դրամադրել կամ ներդրումներ անել, կամ որոշում կարող է լինել այն դեպքում, եթե առնվազն Իրանը եւ Հնդկաստանը ամեն դեպքում որոշեն, որ Հնդկաստանը որոշի, որ Եվրոպա այլընտրանքային ճանապարհներից մեկը կարող է անցնել Իրան հարավային Կովկաս սեպտով, եւ բ ընդունի որոշում, որ ամեն դեպքում քաղաքական նկատառումներ իրենելով, հաշվառելով Թուրքիայի գործոնը, Ադրբեջան-Թուրքիա ռազմավարական դաշինքը եւ այլն, ձեռնտու չի, որպեսզի այդ տրանզիտային ճանապարհը անցնի Ադրբեջանի տարածքով։ Եթե Հայաստանը գտնում է, որ դա Հայաստանին պետք է, նշանակում է Հայաստանը պետք է քայլեր անի, որպեսզի այս թեման շարունակի մնալ քննարկվող, թե Հնդկաստանում, թե Իրանում, թե Վրաստանը, բայց ոչ միայն մեդիա դաշտում կամ փորձագիտական դաշտում, այլև պետական տարատեսակ հանդիպումներում այնտեղ հարցը բարձրացվի եւ նաեւ կոնկրետ առաջարկներ արվեն, որ տեսեք, օրինակի համար մենք արդեն այս ճանապարհները կառուցում ենք, օրինակի համար մեզ պետք է հավելյալ ֆինանսավորում, եկեք քննարկենք ինչ ֆինանսավորման մեխանիզմներ կան, ինչպես հնարավոր հնդկական ֆինանսավորում բերել Հայաստանը, որը մեծ ձեռնտու պայմաններով։ Որտեղ վերջին հաշվով ֆինանսավորումը ինչ է նշանակում։ Ֆինանսավորումը նշանակում է արտաքին պարտքի ավելացում։ Եթե այս ծրագիրը իրականություն դառնա, ապա չի բացառվում, որ Ադրբեջանը ամեն ինչ կանի խոչընդոտելու այն։ Խնդիրը ոչ միայն այն է, որ այդ տրանզիտային փոխանցումները համար ինչ որ վճարներ է ստանում պետությունը, այլև այսինքն Հայաստանը հայտնվում է միջազգային տրանզիտային քարտեզների մեջ, ինչը նաև որոշակի աշխարհակահաղական, այսպես ասենք, պլյուս է, ոչ միայն զուտ ֆինանսական, ասենք տարեկան X գումար պետ բյուջե։ Հասկանալի է, որ դժվար թե որևէ մեկը հավատա, որ իրոք Ադրբեջանը շահագրգռված է երկար ժամկետ խաղաղությամբ եւ Հայաստանի հզորացմամբ։
Հետևաբար տրամաբանությունը ուշնում է, որ Ադրբեջանը համար սա ոչ ցանկալի տարբերակ է, որտեղ սա բերելու է Հայաստանի աշխարհ ռազմավարական դերույթի ավելացման այս կամ այն չափով։ Բայց մյուս կողմից էլ ինչ տարբերակներ ունի Ադրբեջանը խոչում դոտելու, դա ամենապարզ տարբերակը նա ինքն է ուզում անի, այսինքն հիմա եթե վերջնասով հաստին նրան, որ ուժով կարողանա այդ Զանգեզուրի միջանցքը բացել եւ չգիտեմ Սիսիանից կամ Ջերմուկից հաստին Նախիջևան, ֆիլոսոֆիան այս ամբողջ պատմությունը ընդհանրապես կփակվի։ Խոչընդոտ համար 1։ Խոչընդոտ համար 2, եթե նույնիսկ իրենք չկարողանան ֆիզիկապես Հայաստանից ինչ-որ մի հատված օկուպացնել եւ միջանցքը բացել, նրանք կարող են անդադար զրացումների գնալ, օրինակ ինչ որ արեցին 2022-ի սեպտեմբերին։ Եվ անընդհատ ազդանշաններ ուղարկել վերջնաշով, եթե խոսում ենք լուրջ ենթակառուցվածքային մոդեռնիզացիայի մասին, խոսքը միլիարդավոր դոլարների մասին է։ Ինչ չեմ ասում, որ հետագայում էլ միլիարդավոր դոլարների ապրանքա շրջանառության։ Իհարկե Ադրբեջանը կարող է անընդհատ սադրանքներ իրականացնել Սյունիքի սահմանին, թե Ադրբեջանից, թե Նախիջևանից, եւ անընդհատ այդ պոտենցիալ ներդրողներին կամ խոշոր կազմակերպություններին, լոգիստիկ կազմակերպություններին ասել, որ լավ, դուք պատրաստ եք, ա, միլիարդավոր դոլարներ ներդնել մի տարածաշրջանում, որտեղ վիճակ անկայուն է, եւ բան, եւ որպեսզի ենթակառուցվածքներ լինի։ Եւ բան, ունի եթե ենթակառուցվածքները լինեն, ինչքանով եք դուք պատրաստ օրինակի համար բեռնափոխադրումներ իրականացնել մի տարածքով, որտեղ ցանկացած թե կարող է բռնկվել պատերազմ։ Ինչ չէ, որ նման պայմաններում կտրուկ ավելանում են ապահովագրական արժեքները։ Իսկ ցանկացած խոշոր բեռնափոխադրում անհնար է առանց ապահովագրական ընկերությունների։ Սակայն եթե բեռնափոխադրումները պետք է իրականացնեն մի տարածքով, որտեղ անթիվ պատերազմի վտանգ կա, դա բնականաբար մեծացնում է ապահովագրության արժեքը, ինչն էլ հետեպահում լոգիստիկ ընկերությունները, որտեղ ընդհանրապես հարց առաջանում արժի հսկայական հավելյալ գումարներ վճարել ապահովագրական ընկերություններին, վերջնաշով այդ ամենը ինչը բերում է ապրանքի գնի թանկացմանը, եւ ընդհանրապես այդ ուղին կարող է դառնալ ոչ մարդունակ։ Այնպես որ ցավոք, այո, Ադրբեջանը տարատեսակ լծակներ ունի այստեղ լուրջ խոչընդոտներ ստեղծելու համար, եւ ամենայն հավականությամբ կանի։ Առաջարկվող միջանցքը, որը կստեղծվի հյուսիս հարավմիջազգային տրանսպորտային միջանցքին զուգահեռ, կմիասնի հնդկական Մումբայը Իրանի Բանդար Աբասին, այնուհետև կկապի Հայաստանին և կընթանա դեպի Եվրոպա կամ Ռուսաստան, շրջանցելով Ադրբեջանը, որի հետ Հնդկաստանը ոչ այնքան ջերմ հարաբերություններ ունի, հաշվի առնելով Ադրբեջանի սերտ կապերը Թուրքիայի և Պակիստանի հետ։